Ana, ապապետականությունը սենց ամեն անկյունում, ամեն անկյունում։ Ու չգիտեմ, ես ուղղակի բարձրաձայնում եմ, պարզա որ տեսչական մարմին, ոստիկանություն, հա, եւ այն համայնքում, երբ որ մենք գնացել ենք, էլի պարեկային ոստիկանություն ենք ներդրել։ 80 անգամ համոզված եմ, այդ պարեկը տեղով անցել է։ Այդ ավազը թափում էին, ավազը թափում էին։ Կամ եթե չի անցել, ավելի մեծ պրոբլեմա։ Իսկ եթե անցել է ու ասել է, հա դե ավազ է, հա դե քար է, հա դե ցեմենտ բետոն է, բա ի՞նչ անեն մարդին, ավելի մեծ պրոբլեմա։ Որտեղ հանրային տարածքը չի կարելի ուղղակի վերցնել տենց անձնական նպատակներով։ Այն բաներից էլ այն պապու բանի գազ 157-երից հլա ինչ որ առումով թեթև պրծանք։ Որ մայթով քայլում ես, ասենք մարդա իր երեխու հետ քայլում է կամ մանկական սայլակով քայլում է, մեկ է տեսնում է մի հատ, ասենք բանի 61 թվի արտադրության գազ 66-ի ռամայա դրած հենց մայթի վրա։ Դե պապու ռաման է, բա։ Բա այս միակ հիշողությունն ա մնացել պապից, բա կարող ա բան անենք, տանենք, ինչ անենք։ Եկ կներենք ամենայն հարգանքով, տարեք ձեր ննջարանում դրեք պապու բաննա, հիշատակնա, կախեք պատից։ Բայց քաղաքացին մեղավոր է, որ պետությունը փող ա ծախսել, որ քաղաքացին մայթով քայլելու, երեխայի հետ զբոսնելու հնարավորություն ունենա, մենք մեր պապու 66-ի ռամեն բերում դնում ենք այդտեղ, ասում ենք դե պապին ա, գիտես մեր պապին, այ ձեր ցավը տանեմ, ամենայն հարգանքով բոլոր տարեք ձեր տանը դրեք։ Տան ներսում մի դրեք բան ունեք, բակ ունեք, դրեք բակում, բակ չունեք, իսկականից դրեք տանը։ Ու սա խնդիրը նախ էսա, որ մարդիկ տենց վարվում են, երկրորդն էնա, որ ոչ մեկ չի ասում։ Նու հարևանները չեն ասում, երբ մտածում են, լավ դեգի զահլակա մի հատ է, կամ կարող է իրաց մտքով էլ չի անցնում, որովհետև իրանք էլ պլանավորում են իրանց մասով մի հատ ինչ-որ 06-31, հեսա Opel Vectra-ները կմտնեն շրջանառության մեջ, ուտենց շարունակ։ Բայց սա պրոբլեմա, մենք չենք հասկանում այս ամեն ինչի կապը մեր այսօրվա իրականության հետ, չենք հասկանում, ըտեղ է մեր իրականությունը ծնվում։ Ու չի կարելի ասել, որ չի կարելի սենց բանի մոտ անտարբեր մնալ։ Լավ, ես գնում եմ, ասենք մտնում եմ պատահաբար, հիշում եմ հիշողությունով, ստեղ սուբվենցիայով փողոցենք արել կամ բյուջե ծախսենք արել, մտնում եմ, նայում եմ, տեղի մարդիկ ինչով են զբաղված։ Մարսպետկա, համայնքի ղեկավար կա, ավականի կա, էլ չեմ ասում, ինչով են զբաղված այդ մարդիկ։ Ինչ վախում են այդ պապու թորան բանը ձայնը կորցնեն ընտրություններում։ Ինչի մենք նրա մեզ ձայնը պետքա, որ բան անենք, տանենք մայթերը քանդենք, թե որ մայթերը սարքենք։ Եվ ընդհակառակը հլա մի հատ ուրիշ բան ասեմ, մերկանցիլ քաղաքական հաշվարկով։ Երբ որ մենք գնում ենք այդ ավազը մաքրել ենք տալիս,